Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվան ընթացքում Բանիկում սալիկները նորից ճակել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականն է Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալականն է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի։ Իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այլ նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Արջևում սարեր ու ճանապար, Արջևում երկու տարի դժվար, Թող ունախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպա, Մեզ նոմ է կանգուն Սիմոներ ենք մենք Թոք ունենք ոգով Կործով ենք արդար Չէ որ հայրենիքը մեր Մեզ նոմ է ծաղկուն Մեզ նոմ է անպար Ես լավ շարա, ինձ է, ինձ է պատատիկ լավաշի մեջ կերեք Ես ապրակ Հա! Ողես կազմով, ներկայանում եք շտա Իսկ աղջրդ կանը չեմ սիրել Մեզ որ կեզին է վերկում Ապրիլի օդը չնավոր Իմացել եք որ այսօր մեր վաշտ թազա զինվոր են տեղափոխել։ Լավ է մենակ համբարձում չլինի էլի։ Համո քոշը գնա ծովը։ Գնանք Արմանից ասենք, քան իրար չեն կերը։ Ապա հիմա գնանք նայենք թե ասենք։ Նայենք ոնց են իրար ուտում։ Հա։ Դե վաբշետը կարելի է, բայց չէ եկա։ Ինչի՞ չէ որ համո ջան, բա լավա որ իրանք ասում են այստեղ մաքրեք, այնտեղ մաքրեք, հա։ Դե գակ ջան, ինքը սերժանտ է ապեր։ Իրան ասել են, բանը վերահսկի այդ աշխատանքը, ինքն էլ վերահսկում է, բա վերջում իրանից են պահանջելու, չէ՞։ Ապա իրանից են պահանջելու, թող ինքն էլ անի։ Դե չէ, դու էլ գիտես, որ այդպես չի ձևը։ Համո հիմա գնում ենք նայում ենք թե ասում ենք։ Վաբշտը ես էլ եմ ուզում նայեմ, հետաքրքիր է ոնց են իրար բմբլում, էլի։ Դե գնացինք ապա։
Շնորհավորում եմ ապրիլի 7-ի կապակցությամբ։ Դու իմ շատ սիրելի բժշկուհին ես, Հակոբյան։ Էդ ինչա։ Այստեղ ինչ-որ ծաղկեփուն չկա։ Ո՞վ է նվիրել։ Օտոնա գոքին էր դրված, երևի զինվորներն են պատուհանից դրել։ Զինվորները։ Միշտ այն ժամանակ նորմալ ավեսով ծառայես, դրուք սերժանտ Կուդարա ներկայությունը դարձեն կզգանք, արդեն ծենետ կլսենք, այդ ինչ աշվեր է շտու։ Ինչ ասում չի լսվում, գակ։ Ապեր Մելյոն ասում, ոբշեմ ստեղ ես եմ, ռշտուն էլ ասում, տենց բան չկա։ Բայց դու լսում ես։ Չէ, ես դրակաստում եմ։ Ահա եզրակացնելով լինի, ես էլ լիքը բան կարամ եզրակացնեմ։ Դե բայց ի՞նչ կա, բարձ ի՞նչ են խոսում, համո։ Մոռացել ես ապեր, որ մենք վախտին դիվիժենի ենք անում։ Այս ամեն ինչը մեր 5 մատի պես գիտենք, համո ջան։ Ահա ճիշտ ես ասում, ապե։ Ապեր, ինձ կուզենայի Մելյոնին սխտեն։ Դու չի ուզի Մելյոնին լավ սխտել։ Դե բաբշե թե կարելի է, էլի։ Քես տեսնո բրշտուն ջան, մենք մեր թագավորին ծից լավ սոմոսու դուր։ Լավ, Լևոն։ Ինչ ես տես դեմք ընդունել։ Երևի զինվորները որոշել են ապրիլի 7-ի կապակցությամբ ինձ ծաղկեփուն նվիրեն։ Դրանում ո՞վ բան կա։ Չէ, ո՞վ բան չկա։ Դե ուրեմն վերջ։ Եթե զինվորները ուզենային նման բան անեին, չեն բերի դնային պատուհանի մոտ։ Դե երևի եկել տեսել են այստեղ, չէ՞։ Դրել են պատուհանի վրա։ Լևոն։ Սուրճ եղավ։ Հանգիստ։ Ամեն ինչ լավ է։ Ալո։ Ինչ եղարա։ Գասեք մի հատ։ Արման կենա էլի մի խառնվի։ Ինչը չխառնվա։ Ուզում եք տանեն դես տեսնեն։ Գինը դեռ լեզու չեն գտնում։ Անցեք վաշտ։ Էսի մի խառնվի Արման կենա գործի։ Ես էլ ասի անցեք վաշտ։ Մակար ջան, այդ ծաղիկները տարա դրեցի պատուանի մոտ, դուրս եկա, եկա տենամ չկա։ Այդ ժամանակ մարդ եղել են ջանանում։ Քաջիկն ա եղել, բայց իրան հարցրեցի, ասեց ես չեմ վերցրել։ Լավ, ես հեսա կճշտեմ։ Դու մի հատ ճշտի, ես գնամ։ Բան ա եղել։ Բան միշտ էլ լինում է քո կյանքում, չի լինում։ Դխա հիմալ կարա չեղի։ Դրանում ես։ Քեզի ինչ ա եղել, ամբարձո։ Դե շատ իմանամ ինչ ա եղել։ Բասա իմանանք։ Ծաղկե փունջս չկա։ Ինչ ծաղկե փունջ, ամբարձո։ Ո՞նց դե ինչ ծաղկե փունջ։ Ծաղկե փունջ դրել էի վաշտում, մի պա դուրս եկա մտա, տենամ չկա։ Որապահներ չտեսե վանա վերցը։ Չէ։ Մաքուր, աննաղարտ, դաշտային ծաղիկներ։ Դա արդեն են խարցում տենանք վանա վերցը։ Ճիշտ ասած ես Մակարին ասել էի, պետք է գնար ճշտել։
Ես քեզ չեմ ասել հեռու մնալ Լենայից։ Ինչ ես քիթդ խոթում մեր հարաբերությունների մեջ։ Լևոն ջան, ես քիթս չեմ խոթում։ Ես ընդհանրապես մեր Զորամասի բժշկուհու ապրիլի 7-ն եմ շնորհավորել։ Այդքան ինքը մեզ օգնել է։ Ինչ օգնել, ինչ ես խոսում։ Ազնիվ խոսք, Լևոն։ Այդ ծաղկեփնջի մեջ երկտողել ա եղել, որտեղ շնորհավորանք ա գրված եղել։ Ուրիշ բան ո՞նց կարա լինի։ Երկտող եղել։ Հա, Լևոն ջան։ Սի Հակոբյան, ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, էլ սենց բան չտենամ, հեչ պարտադիր չի, որ դու Լենային շնորհավոր ես։ Հեռու մնա Իրանից։ Վարաշտունին է հանձնարարված Մելո։ Ինքը պետք է հետևի այդ աշխատանքներին։ Որ գան քեզ չեն ասելու, թե ինչի չի արված կամ խիա թերի արված։ Իրան են ասելու։ Հարցիդիկ չի արման։ Բա հարցը ինչումն է։ Հարցը այն է, որ ինքը կմտածի, թե սկան ժամանակ իմ սածովես չի շարժվել։ Էն է մոռացել է ինչքան եմ ես ու ինչքան այդպես եղել։ Ուզածդ կռիվ ա Մելո։ Եթե ձեզի սպես պայեք, կռիվ կեղնի շատ մեծ։ Եթե դու սեն շաղունակեցիր, հաստատ շատ մեծ կռիվ առնելու։ Կակրաս տող շատ մեծ կռիվ եղնի, գիշերը ադբոյից հետո կսպասեմ։ Եղավ։ Թեյ խմենք։ Եթե ուզում ես, քեզ համար կպատրաստեմ։ Հա, ուզում եմ։ Ասում ես, այս ծաղիկները քեզով ա նվիրել։ Լավ էլի, Լևոն, էլի սկսեցիր։ Զինվորները, ինչ ես ինձ խաբել։ Ես քեզ չեմ խաբել։ Բա երկտող, ինչի չասեցիր, որ երկտող կա։ Չասեցի, որ ավելնոտ լարվածություն չլինի։ Լարվածություն, ի՞նչ լարվածություն, Երենա։ Լևոն, ես չեմ ուզում, որ քո Հակոբյանի միջև ավելնոտ վիճաբանություն լինի։ Դրա համար էլ չասեցի։ Լավ, վիճաբանություն չի լինի։ Քո հետ էլ վիճաբանություն չի լինի։ Ես ուղղակի հանգիստ կգնամ։ Լևոն, սպասի, խոսենք։ Ջան բարև։ Բարև Սամվել։ Այսօր ինչ որ պլանավորած գործեր ունես։ Չէ։ Դե ես քեզ այդ դեպքում հրավիրում եմ սրճարան։ Կարող ենք ձեր բարի դպրոցի մոտ հանդիպենք։ Ահա։ 30 րոպեից այնտեղ կլինես։ Լավ։ Դե առայժմ։ Պատրաստվեք, որ իրար հետ տեղ են գնալու։ Երբ կգաս։ Ես մի 10 րոպեից կունը կլինեմ։ Լավ, եղավ Մուշակ ջան։ Մարի, Համա։ Հրաշքս, շուտ արա հագնվի, որ ես ապապատ գալիս է, գնենք միասին ճաշենք։ Բայց ես չեմ կարող գնալ։ Ինչի՞։ Մամ, ես արդեն Սամվելի հետ պայմանավորված եմ։
Հորդ ինչ ես ասելու։ Ասաց 10 րոպեից գալիս եմ։ Դե ես շուտ կգնամ, ինքինս չի տեսնի։ Բարես լավ էլի, տենց չի լինի։ Մամ, ես ուզում եմ Սամվելին տեսնեմ։ Ախր ես իրան կարոտում եմ։ Հազիվ համարձակությունը հավաքել հրավիրի, ինչ անեմ, չգնամ։ Հերդ որ իմացավ, չգիտեմ Մարի։ Ճիշտ կլիներ, որ գա իր մեր հետ։ Չեմ ուզում, որ ավելորդ լարվածություն լինի, Բալես, հասկանում ես։ Հակոբյան, այն ամառային գլխարկները հանի պատրաստի, տեղեք ինլ ասա, թող գան վերցնեն։ Արդեն փոխում են գլխարկները։ Հա, ավել էդ բուշլատի օձիկները թող խանեն։ Մեկ էլ այդ սրտիշներից մի զույգ էլ դիր այն նոր զինվորի համար։ Այս օրեն տեղափոխելու։ Հա։ Տենաս, ինչ տեսակ մարդա, գոնե խելքը գլխին մեկ էլն էր։ Հրամատար ասում է, այդ տղեն երկար տարիներ Ռուսաստանում ապրել, նույնիսկ հասցրել է սպեցնազում ծառայի։ Ոնց, ոնդեղ ծառայել է, հիմա էլ ստեղ է ծառայում։ Այդ է մարդ ուզմա ծառայի, ինչ վատբանկա դրանում որ։ Ամեն ինչ վատբանկա, որ մարդ ուզմա հայրենիքին ծառայի եմ։ Չէ, պարովարդան, ես չասեցի վատը։ Կամ շատ հայրենասերը, կամ է լավ կլներ առաջի տարբերը կլներ։ Դա թողնել իյը։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ Այ Ocean X8 քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Բա ինչի բարձրացար։ Կարելի է, չէ, մեկ-մեկ ես հետ ունական հարկան։ Ոնց հատ ասկս։ Լավնա, շատ լավ։ Մարին պատրաստ է։ Մարին տանը չի։ Տանը չի։ Չէ, գնացել ես ոսնելու։ Շուտ կգա։ Ասաց, որ չի կարա մեզ հետ գա։ Ես արագ-արագ վերջացնեմ ու գնանք, հա։ Բան չի մնաց։ Լսում եմ, պարոն Մետաբեր։ Սայլը։ Ես քեզ հիմա մի հատ հանձնարարություն պետք է տամ։ Լսում եմ, պարոն Գնդապետ։ Սայլը։ Հիմա մի հատ տակտիկական զորավարժության պլան ես մշակում։ Վաշտի կազմով ու ներկայացնում ես շտաբի պետին։ Թողնում ես ամեն ինչ, զբաղվում ես այդ առաջադրանքով։ Լավ, պարոն Գնդապետ։ Որ ես չեմ կրնա այն ես։ Տակտիկական զորավարժության պլան պետք է մշակեմ։ Հայ, ես կմշակեմ, դու գնա։ Չէ, մինաս, տենց ոնց կլինի, հանձնարարություն ինձ ա տվել։ Չէ, բացառված է, չի լինի, չէ։ Ինչ ենք։
Հանձնարարությունը պետք է կատարեմ, էլի ուրիշ ինչ կանեմ։ Հանա, մինչև երբ պետք է Բաղդասարն ինձ արգելի Մարիի հետ հանդիպելը։ Դա ինչ չի խղճում, գոնե թող իր աղջկան խղճա։ Տոտեքսեմ, ես դիկ կմշակեմ էլի, էլ կնա հանդվի։ Ա, չէ, մինաս տենց չիլնի է, տենց քանի կոպեկ արժիմ ծառայելը։ Չէ, չիլնի հաստատ։ Ես գլխարկները տղին, հդրաս մեջ գլուխներս խաշխշվում էր այմ արդիա։ Հավեր, բայն, արեն պապախից էր սաղմազերս թապվակ բուրը սարա։ Դել ավելի պապի կարա գորը դու սուս բալա, հեի բաղթեր որ էկար բանա կարա գլխիտ մաշ չկար։ Հա Դե հիմա բան են անում էտի չանը, կրակում են, բան են անում, բայց դու տենց բան չանում։ Ինքը որ կրակի, կարող է մազի տեղը անում գա։ Բայց դու ինչ ուժեղ հումոր ունես, այլ ուժ եմ ասում, հա, ոկ։ Տղեք, բայմացել եք, որ մեր վաշ զինվոր են բերելու։ Յա։ Հա, Ռուսաստանում ա ծառայել, Սպեցնազում, հիմա էլ եկել ա ստե ծառայել։ Բայց դե ինձ հետո ուր ա գնալու։ Արա ասում եմ, բայց այդ բայց Սպեցնոսի տղեկը լավ ուժեղ են անում, հա։ Հա, բայց ինձ ինչ ա բեր, ես ուժն ունեմ, մոզգն ունեմ, հա։ Հեսա մխոսել ինձ դասեր ա տալիս, հեսա ավելի եմ մազգավատի դառնում։ Իսկ ասենք, չենք կարա մենք էլ մասնակցենք այդ դասընթացներին, մի քիչ բիթիանանք, բանա էլի։ Չէ, ապեր ընձի թվում աչէ։ Ինչի՞։ Արա դեմախոմ պտի տենակո մեջ են ջիղը, հասկանում ես դու ապեր, ոպցենք դի ժոգի դու ասենք ձգում ես դրան, թե չէ արա։ Է, այ մարդ ոչ չեմ ձգի։ Ես այս իրենք ասեն։ Ես գնա ասա այն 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 հատեր գնա։ Հետ ես միա, տես ինչ ասում, վարպետը ետե ընդուներություն կա ձեն ասում։ Մխո ես, բամշետ եմ, ես էլ եմ ուզում դուխովանամ, ավելի բիթի լինեմ, հետ զրուցագիտությունը բանա, ինձ էլ սովորացրու էլի։ Ի, արա բուլ կեզ է սովորացնեմ, բա մեն մեջի հարիվը ով կլնի, ես, չէ, դեն շիլնի։ Լավ էլի, ես էլ եմ ուզում իմանամ դրանք։ Արա կաջա պուրի, դու կեզ ասենք ոնց ես պատկերացնում կինոյի տղու դերում։ Անեն շիվլ չես կարա, դու եկ արա սկինոյում նկարվես, բայց շատ-շատ մասով կա, ոչ ավելին։ Իհ, չէ, ես չեմ ուզում մասով կա լինեմ, ես ուզում եմ են կինոյի մեջի ուժեղ տղեն լինեմ, որ աղջիկներին շատ սիրեն։ Արա, լե դու տես կուպորացավը ոտից ա գալի։ Վաստոն են դու աղջնյակի կոմից սիրվելու փորացավ ունես։ Ինձ այսքան ժամանակ ոչ մի աղջիկ չի սիրել։ Ճիշտ է, շատերին եմ սիրել, բայց ինձ ոչ մեկ։ Արա, ոնց ասեմ ախր, որ սրտիդ նուրբ լալերին չկպնեմ էլի, քաջա պուրի ջան։ Ախր, ողց ընելը քիչ է էլի, որ աղջկա կոմից սիրվես, հասկանում ես։ Դե հենց էդ ա, ես չեմ ուզում մենակ ողց լինեմ, ես ուզում եմ տղամարդ ողց լինեմ։ Ուֆ, ես քեզ տղամարդ ողց կդարձնեմ։ Հա, ես էլ կարամ մասնակցեմ այդ դասերին։ Կարաս, քաջիկ, դու էլ կարաս մասնակցես։ Մերսի Մխո ջան։ Ինչ արջի, ասում եմ ինչ արջի, չարջի, չարջի։ Հա, էլ կարող են համբարձում եմ ոտակայքումա։ Բայտը գալիքները խառնեցի։ Չարժի, չարժի։ Երկրորդ վաշտի օրապահ Շարքային Կիրակոսյան։ Կիրակոսյան, Վարդանյանին ասա թող գա շտաբ, ձեր նոր զինվորը էստեղ ա։ Լսում եմ։ Պարոն Վարդանյան, պարոն Վարդանյան, Պարոն Վարդանյան, Բշտիկյանը ասաց, որ գնաք շտաբ, մեր նոր զինվորին բերել են։ Յա, վերեցին, հա, արդեն։ Հերթապա, հերթապա։ Պարոն, ո՞նը։ Վարուժ, դες ինչ եմ ասում, մեր նոր զինվորին բերել են, ես հիմա գնում եմ շտաբ, իրան բերեմ ստեղ։
Ձեզ ինչ եմ ձեզանից պահանջում։ Ուրեմն, Իրան, Մարտավարի, Սիրով նորմալ ընդունում եք, եղա՞։ Պարոն Վարդանյան, մենք միշտ էլ Սիրով նորմալ ընդունել ենք։ Դե, Ռուսաստանից եք եկել, մեր կյանքին սովոր չի, ինչ որ բանը չի վարա, կասեք, կբացատրեք, մի խոսքով հասկացար ինչ եմ ասում։ Այո, սամոնի ինչ ավարոշ։ Դե պետք չէր տա։ Հրաման է, ուրիշ ինչ կանայինը։ Այ քեզ բանը։ Մարդ չի իմանում ինչ անի։ Մի կոմից են աղջիկն անդե տանջվում, մի կոմից էլ սամոն։ Տղեկ, մեր թազա զինվորին բերել են շտաբում։ Եա։ Շատ լավ է։ Յաշիների ղերկե թող դիմավորեն։ Ու՞։ Քսեում։ Համբարձում ինք, աջիկին ճամշի։ Դի չա։ Ճամշի երևի արդեն պատրաստվել է։ Հավ ինչ, ես մեր տեղը մի դիրկավորվել է աստատ ճղային դեմքով, որ դիմավոր է, ենի, այլ է, այդ տղով է։ Չապերներ էտ լրիվ կործրել է կարա։ Որ մի բան ասեմ, խի լավով չեք ընդունում։ Մի անգամից վազում եք Մինասի մոտ, հա՞։ Թե մտածում եք հենց ուզեք մի անգամից կարեք վազեք Մինասի մոտ, հա՞։ Վազեք դե։ Մի օր էլ Մինասը ստեղին։ Ինչ եք անել, ո՞ւմ մոտ եք վազելու։ Մենք ոչ մեկի մոտ էլ չենք վազում։ Ու մեր իրավունքները ոչ մեկ չի կարա ոտնահարի։ Ճիշտ։ Իսկ ի՞նչ նախադասություն ասա։ Ճիշտ ասում։ Ինչն է ճիշտ ասում։ Հեսե ես քեզ կասեմ ճիշտը որն է։ Մի լսեք ինչ եմ ասում արա։ Հեսա գնում եք գլուխներդ կախ սաղ պատանները լվում եք։ Հասկցա՞ք։ Ես չեմ մաքրի։ Ո՞նց ես մաքրի։ Քեզ են ասել դու էլ մաքրի։ Որը ուրիշ վախտ մենք գնում ձեր համար դոշ ենք տալիս, հա նրա ականջներն ենք ձգում ու դու քմից ես պատասխան եք տալի։ Դու մեզ երբ ես պաշտպանել։ Ռուբով, դու ուժը լրիվ չափերը տանցնում ես, զգում ես։ Մրդո ձեռը թո, հա։ Եթե չէ ինչ, լացես, դավայ լացի։ Չէ, չեմ լացի։ Մրդո լավ թող։ Դու ինչ ես ասում արա, խոսա դե, հա։ Հանգստացի մրդո։ Բղեք քուցը։ Դու վե։ Դու ինչ եկար խառնված։ Բա թող է խփես։ Քո ինչ գործ։ Վրդ հանգիստ խոսա, որ իմ գործը չներ, ես չէի գա։ Դու վաբշե որ վաշտից ես։ Ես նոր եմ եկել, զորամաս չգիտեմ որ վաշտում կլնեմ։ Դե ուրեմն գնա հանգիստ ծառայ ու աշխատի քիթը ուրիշի գործերի մեջ չխոթես։ Լավայ, եկեք ստել։ Մի ռոպե, ինչ ասիր, քիթը չխոթես։ Հա։ Վրատ քեզ զգուշացրի որ հանգիստ խոսաս։ Դու պետք է ասես ես ոնց խոսամ կամ ինչ անեմ։ Չհասկացա։ Какой ты право имеешь парней обижать? Ես քեզ քծի ռուսերեն են ես հայերենից կախում ես։ Ալա միստել։ Այ պատասխան ես տալու դու սրան։ Դայ ո՞նց ես փոշու։ Ապրանա քեզ։ Ինչ եղավ այդ զինվորը։ Գինոսյան։ Լսում։ Ուր գնաց այդ զինվորը։ Շտաբի դեմներ կանգնած, պարոն փոխգնդապետ, չգիտեմ։ Շտաբի դեմներ կանգնած, հիմա էլ չկա։ Այ քեզ բան։ Գինոսյան, մի հատ զանգի տես կարող է գնացել այ երկրորդ վաշտ։ Լսում եմ։
Հայման, տես մեր նոր զինվորը չկա։ Ասել են շտաբի դեմը սպասի, հիմա չկա։ Ես կոմեմ չերևաց է։ Չէ։ Հայ քեզ խայտառակություն։ Հա դե ես երկրորդ վաճտա, չէ։ Նորմալ է, որ մեզ տեն զինվոր բերեին։ Եկա չեկաց բաբե գարե։ Հա, հլա գնա դրա որտե՞ղ եմ գտնում վերում։ Իսկ ասած նեղավ։ Երկրորդ համբարձում եմ բերել։ Հլա գնացեք դուս տեղեք իսկ Թոման կան։ Հավայ արի որ պատասխան տաս խափացի թմար։ Սպասի գնամ տենամ որ վաշտից եմ, հետո կգամ կխոսանք։ Արի ասի։ Նո խրաշո։ Սեք ինչ եմ ասում, հենց խապելու պահը գա, ես ձեզ աշկով կանգնեմ, կհաստեք վրեն ու կտոպքեք դրան, հասկցանք։ Լավ էլ պարապած է երեզ։ Ու չի կա էլի։ Հավայ, ուշադիր կեզ եմ լսում։ Այլում ենք վստա ու չենք նահանջում, չենք